ոչ մեկին մի մեղադրի, երբ որ ինչ-որ մեղք ես գործում, որովհետև դա քո ցանկությունից է եղել, քո իսկ ցանկությունից է եղել դա։ Գիտեք, Աստված սատանային կպատժի, բայց նաև պատժում է բոլոր մեղ գործողներին։ Ես այսօր չեմ ուզում խոսել, որ մահա ծնում, ես այսօր դրա մասին չեմ խոսում, բայց այդպես գրված է։ Եկեք էդի թողենք, այսօր քրիստոնյաները պատրաստ չեն լսելու այդ բառերը։ Բայց մեղքը մահա ծնում, ինքը լավ բան չի։ Մենք կանչված ենք սուրբ ապրելու, մենք կանչված ենք այնքան զորավոր լինելու, որպեսզի մեղքի առաջ երբեք դուռը չբացենք։ Ասա ալելույա, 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 ալելույա։ Պողոս առաքյալը առաջի կորինթացիների 3-րդ գլխում 2-ից 3-ը ասում է՝ «Կատ խմեցրի ձեզ»։ Եվ ոչ թե կերակուր, որովհետև տակավին չէիք կարող, եւ հիմա էլ դեռ չեք կարող։ Ռուսերեն գիտեք ոնց է գրած «չեք կարող», եւ անգլերենում էլ նույնը՝ «Նիֆսիլախ»։ Այդ բառը կարող սիլը, այդ ուժ բառից է, այսինքն ուժ չունեք, այսինքն թույլ եք, թույլ եիք, և մինչև հիմա էլ թույլ եք, որովհետև գրված է, տակավին մարմնավոր եք, որովհետև տակավին նախանց, կռիվ, բաժանումներ կան ձեզանում, չէ որ մարմնավոր եք և մարդկորեն եք վարվում։ Ասեք, ով որ ուժեղ է, ինքը երբեք բաժանություն չի բերի։ Ով որ ուժեղ է, ինքը նախանձներ չի վառի։ Այդ բաները, բաժանումները, նախանձները, դրանք թույլ մարդու գործեր են։ Ապստամբ մարդը ուժեղ չի, երբ որ ապստամբ մարդը իր հետևից մարդիկ է տանում, նա թույլ մարդ է, ում հետևից ես գնում դու, թույլ մարդու։ Թույլ մարդը քեզ ուր առաջնորդել, ինքը տեղով թույլ է, ինքը տեղով մարմնավոր է։ Լսեք, մենք մտածում ենք, թե եթե մեկի լեզուն երկար է, ինքը ինչ հզոր մարդ է, դրեց ու ճակատին խփեց, պատասխանեց իրան։ Ոչ, ինքը թույլ մարդ է։ Նախանձությունը ինքը հզոր մարդու գործ չի, դա թույլ մարդու գործ է։ Եվ Պողոս առաքյալը ասում է, դուք ուժ չունեք, որ դրանց դեմ կռվեք, դուք ուժ չունեք, որպեսզի այդպեսի, դուք թույլ եք, որովհետև դրա համար ասում է, չէի կարողանում ձեր հետ խոսայի, ես, որովհետև ձեզ այն ինչ որ պետք է ասեի, չէի կարողանում ասեի, որովհետև դուք թույլ եք։ Գիտեք, թույլ մարդիկ ճշմարտությունը չեն ուզում լսել, թույլ մարդը չի կարողանում կոշտ ուտելիք ուտի, թույլ մարդը միշտ կաթա ուզում ուտի։ Լսեք, ես ձեզ մի բան ասեմ, բավական է կաթ ուտենք, բավական է սնվեք կաթի քարոզներով, մի օր պետք է փոխվեք մսի քարոզ, թե չէ։ Ես այսօր նայում եմ, որ մենք հովիվներս, ես չեմ ուզում ոչ մեկին առանձնացնել, մենք միշտ ուզում ենք կաթ տանք, որովհետև այսօր հոգևոր աշխարհը կաթի կարիք ունի, ռեալ եմ ասում, մեծ աուդիտորիաներ են հավաքում թեթև խոսքերը, կաթի խոսքերը, և մարդիկ սիրում են այդ խոսքը, կաթ, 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 բայց լսեք, դու մի տարեկանը կաթ ուտում, 2 տարեկանը կաթ ուտում, 3 տարեկանը կաթ ուտում, հլը, դա նորմալ չի, ժամանակն է արդեն անցնել կոշտ կերակուրի, ժամանակն է արդեն ուժ ունենալ։ Գիտեք, ոնց կարելի է մեղքը հաղթարել, միայն ուժեղ մարդիկ են մեղքը հաղթարում։ Դա ուժեղ մարդու գործը մեղքը հաղթարել։ Այս աշխարհը նսեմացնում է մարդկանց, ովքեր մեղք չեն գործում։ Մեր Հայաստանը, Հայաստանում կան մարդիկ շատեր, որոնք նսեմացնում են արդարությունը, ասելով «այս առաջնորդն էր ուժեղ», բայց այդ առաջնորդը ոտից գլուխ մեղքի մեջ է եղել։ Իսկ Աստուք խոսք ասում, որ մեղքի մեջ է, ինքը ուժեղ չի, ով որ մեղքի մեջ է, ինքը թույլ մարդ է։ Ամենամեծ դիկտատորները աշխարհի, դրանք թույլ մարդիկ են եղել։ Հիտլերը, Ստալինը, ում Ներոնը, ում ուզում եք նայեք, դրանք թույլ մարդիկ են եղել։ Ինչքան էլ իրենց ուժեղ են ցույց տվել, նրանք թույլ են եղել։ Ես չեմ ուզում իմ առաջնորդը թույլ լինի, ես նույն իմ առաջնորդը ուժեղ լինի, ես նույն իմ առաջնորդը Հիսուսը լինի, որտեղ ինքը ցույց տվեց ինձ, ինչ է նշանակում սրբությունը, և ես ճաշակեցի սրբության համը և զորությունը։ Հալելույա։ Սիրելի երիտասարդներ,
Մեղ գործելը մեծ բան չի, մի մտածեք։ Այսօր աշխարհը ցույց է տալիս կրիմինալի միջոցով, որ են մարդիկ, ովքեր մեղք են գործում, սրանք հզոր, հեղինակավոր, ավտարիտետ, չգիտեմ ինչ անուններ են դնում։ Լսեք, գողը գալիս է գողանալու, բայց Աստված գողի հարցերը լուծում է։ Ո՞վ այս աշխարհի հեղինակավորները։ Թույլ մարդիկ։ Իսկ ովքեր են այս աշխարհի այն մարդիկ, ովքեր որ չեն երևում, այս աշխարհին անձ որպես թույլ են նայում։ Ինձ են ասում դու թույլ ես, քեզ են ասում որ դու թույլ ես, ես թույլ եմ, որ ձեր նման մեղք չեմ գործում, դրա համար եմ թույլ։ Ով չի կարա մեղ գործի։ Մեր ոչ մի բանը պակաս չի մեղ գործելու համար։ Ամեն։ Բայց եթե մենք մեղք չենք գործում, մենք զորավոր ենք։ Հզոր են մարդիկ, ովքեր իրենց ձերքը չեն երկարացնում կողպեքը բացելու մեղքի առաջ։ Այս սրանք են զորավոր։ Եվ գիտեք, Աստուք խոսնել է ասում, Պողոս Սարաքյասը չկարողացա։ Ես գիտեք ինչ եմ ուզում մյուս տարի։ Ես մյուս տարի ուզում եմ եկեղեցում ռեալ եմ ասում, սա Աստուծ էր, որ ինձ հուշեցին։ Ռեստարտ անենք։ Ռեստարտ նշանակում է նորից սկսենք ամեն բան։ Եվ սկսենք խոսքից։ Ինչ է պետք, գիտեք, ինչ է պետք ուժ ունենալու համար։ Ինչ է պետք ուժ ունենալու համար։ Սնունդ։ Պողոս Սարաքյասը, ես ձեզ չկարողացա կերակրեի, այ դրա համար եք թույլ, որովհետև ոչ թե ես կերակուր չունեի կերակրեի, այլ դուք թույլ եք, կաթ եք ուզում ուտեք, միս եմ տալիս, որ ուտեք, միանգամից փորները թուլանում է, վազում եք համապատասխան տեղ, այ դրա համար, որտեղ նախանձուն է, գիտեք նախանձ ինչ է, փոր թուլությունը, իրար հետ վիճելը, կռվելը, դրա փոր թուլությունը, դա երևում է, որ այս մարդը սնունդ չունի ուտելու։ Ես ձեզ մի բան ասեմ, ռեալ Աստուք խոսքը ճանաչողները երբեք ապստամբության մեջ չեն մտնի։ Ռեալ Աստուք խոսքի իմացողները մեղք չեն գործի։ Եթե մեկը մտել է մեղքի մեջ, ելի մի հարցեր ու ոնց ես, ինքը լավ չի։ Եվ որ ասում է ոնց ես, այն էլ հետ ուզում ասի, դուք եք, որ եկեղեցի եք գնում, դուք եք, որ կարդում, որ լավն եք, ես արդեն լավ եմ, առանց եկեղեցու գնալու էլ եմ ես լավ, ես արդեն խնդիր չկա, ինչ կարդալ, ինչ բան, լսեք, եթե մարդը չի ուտում, ինքը մեռնում է։ Եվ Պողոս Սարաքյալ ասում է, կաթ էի տալիս ձեզ, բայց դուք պետք արդեն կոշտ կերակուր ուտեիք, բայց չէիք, դուք ուժ չունեք, որ դրա համար ան նախանձները ձեր մեջ։ Ապստամբները ուժեղ մարդիկ չեն, ապստամբները թույլ մարդիկ են։ Եվ դու մի գնա ապստամբների հետևից, գնա ուժեղ մարդկանց հետևից, ամեն։ Գիտեք, մեղքը հզոր մարդկանց կոտորել է ուղղակի։ Ես ուզում եմ քեզ հիշացնեմ, հիշում ես մեկի անունը Սամսոն էր, հիշում ես Սամսոնին։ Մյուս տարի բոլոր ասելու են, ալելույա, կանեշնե հիշում են, գիտենք, ամեն, ամեն, հիշում եք Սամսոնին։ Դե ասեք հայելի, գիտեք ինչ, երբ որ դուք ասում եք ամեն, ես հասկանում եմ ում հետ գործ ունեմ, երբ որ դուք ձեն չեք, անգիտ մանկապարտեզ ես մտնում իշոր, բայց բոլորը բանից պարզվում է գիտեն։ Ուրեմն Սամսոնին հիշում եք, ամեն, Դալիլային հիշում եք, Սամսոնը հզոր տղա էր, հզոր, եւ որտեղ որ Սամսոնը մտնում էր աու սարսափը ընկնում էր այդտեղ։ Պատկերացրեք, Սամսոնը քնած էր, փղշտացիները վարակույրի հետևը վախեցած կանգնած էին, վախենում էին քնած Սամսոնից, որտեվ եթե զարդներ հանգարց, կոտորելու էր սաղին, այդ ենց հզոր տղայ։ Գիտեք, Սամսոնը քնած ժամանակ էլ էր հզոր, ստեղ կան քնած ժամանակ հզոր տղեք, որ քնած ժամանակ հզոր են, հա, կարող ալի, որ մեր երեխեքին ասում սուսեք էլ է, մենակ ձեն մի անեք, մենակ դու քնի էլ է, մենակ չզարտնի էլ է, հազիվ հանգստացել ենք, այդ հզորի մասին չի խոսքը, այն հզորի մասին է, որ առյուծի պես, գիտեք Աստու խոսքում գրված այդ, ով կարա առյուծին արթնացնի, տղա ես առյուծին արթնացրի, որ քնած ասես կողքով անցնում են, հանգար չզարտնի, այդ են Սամսոնը տղա էր, բայց Սամսոնը սխալ արեց, մեղ գործեց, եւ չգիտեն այդ փղշտացիները ոնց անեն, որ Սամսոնին ուղղակի ոչնչացնեն, ոնց անեն Սամսոնին սպանեն, մի ձև կար, մեղքը։ Իրեն գիտեին, որ Սամսոնը Աստուծ ունի պաշտպանություն, Աստուծ ունի զորություն, ոնց որ ես ու դու, եւ մի ձև կար ընդամենը Սամսոնին հաղթելու, եւ այդ ձևը
մեղքն էր, և գտան ամենահրապուրիչ աղջկան, Դալիլային, այն ժամանակվա մոդելն էր երևի, և Դալիլային բերեցին, ասին Դալիլա, ոչմ սենց, ինչքան գումարակ ես պետք, ինչա պետք, մենակ թե իմացի, որտեղ է սրա գաղտնիքը զորության։ Դալիլան եկավ, մտավ իր դերի մեջ, խախա, խիխի, պաչիկ, պուչիկ, էսի սարքեմ, ենի տամ, կյանքս, քաղցրս, ջիգյարս եւ այլ եւ այլն։ Մեկ էլ մի օր ասում եմ, մի բան ասեմ, էլի կյանքը սիրում ես ինձ, այն էլ բավոշ չեմ սիրում, ցավը տանը։ Բայց լսի, մի հատ ինձ ասա, այդ գաղտնիքը որտեղ է, դի չզորես դու, խապում ա, հրապուրում ա, հրապուրված մեղքից, հրապուրված իր ցանկություններով, որտեղից, բա ստեղից ա, այ մազերս որ սես բռնեն կապեն, այ այդտեղից ա, խա խա խա, մտքի մեջ պարկում էին քնած ժամանակ սկսում ա կապել, սկսում ա հյուսել, ես իմինչ, եկեր հանկարծ ա փղշտացիները, հելնում ա սկսում ա կոտորել, հելնում, չէ, խապեց, բա հետո մյուս անգամ, բա չասեցիր է որտեղից ա, որտեղից ա քո զորությունը, որտեղից ա քո զորությունը, որտեղից ա քո զորությունը, ես մի հատ հարց ունեմ, Սամսոն չէ իր հասկանում ինչ ա կատարվում, ես զարմանում եմ ես տղու վրա, չէ իր հասկանում, որ քեզ հրապուրում են, չես հասկանում, քեզ կծում են, չես հասկանում, որ արդեն ես գլուխդ ուտում են, դուք ասես չէ, ես կասկածում եմ, գիտեք ես ձեզ մի բան ասեմ, երբ որ մարդը մի անգամ մեղք ա գործում, ինքը դեռ զգայուն ա, եթե նույն մեղքը երկրորդ անգամ ա գործում, մի բան փոխվում ա, սկսում ա բթանալ զգայարանները, Սամսոնը լավ էլ գիտեր, որ էսի ինչ ա բերելու իր գլխին, ինքը գիտեր, որ մեղքի վարձքը մահնա, ինքը գիտեր, որ ինքը մեղքի, բայց էլ չէր կարում, ինքը բռնված էր, իր միտքը բռնված էր, բթացել էր արդեն, մեղքը բթացնում ա մարդու այն աստիճանի, որ երբ որ դու իրանացում ես, որ դու ընկեր, դու մեղք ես գործում, ինքը չի կարողանում հասկանա էդի, այսինքն դու իրան պետք ա ապացուցես, որ էդի լավ բան չի, ինքը ասում ա ինչ կա որըտեղ, և սկսում են շոր քեզ համոզել, բան, գիտեք ինքը արդեն բթացել ա, մեղքը բթացնում ա, և ես տղեն, գիտեք ես քեզ մի բան ասեմ, երբ որ մարդը մեղք ա գործում, մենք այսօր մեծ հնարավորություն ենք կանգնացնելու մեղքը, եթե դու մեղք ես գործում, այսօր Աստծո շնորհքը քո վրա ա, մի անգամից կանգնեցու դրա, մեղքը ինքը շղթա ա, սկզբից գիտեք շղթան որնա, սկզբից մի հատ օղակ ա, հետո երկրորդ օղակն ա միանում, հետո երրորդ օղակը, հետո չորրորդ օղակը, հետո հինգերորդ օղակը, և մարդու վզից կապվում ա, և հետո դժվար ա դա ուղակի հանել վզից, բայց եթե դու ժամանակին այդ մի օղակը հանես, ինքը շղթան չի կապնվելու, ահա թե ինչի ա պետք ապաշխարել ժամանակին, սխալ ես գործել, մի համառություն արա, ապաշխարի տիրոջ առաջ, մարդկանց ասա, որ սխալ ես արել, թող քո անձը համա չի, գիտեք հեշտ ա Աստծո առաջ ինչ-որ տեղ խոստովանելը, բայց ինչքան դժվար ա, երբ որ դու մոտենում ես մեկին, ու ասում ես ինձ կներես, կամ մեկին մոտենում ես, ասում ես լսի այն օրը մեղ գործեցի, արի աղոթենք իրար հետ, այդ ժամանակ քո անձը ամաչում ա, և այդ ժամանակ դու արդեն նորից զգայուն ես լինում, գիտեք քրիստոնյաների պրոբլեմը կայանման նրանում, որ իրանք թաքուն են մեղ գործում, այդ դրա համար գնալով չեն կարողանում ուր արդեն զորություն ունենալ, ինձ ու քեզ զորություն ա պետք, ինձ ու քեզ Աստծո խոսքն ա պետք, ինձ ու քեզ աղոթք ա պետք, երբ որ հովիվները ասում են կարդացեք ու աղոթեք, մարդիկ արդեն ասում են ի՞նչ հոգնել ենք, էլ ուրիշ բան չունեք մեզ ասելու, ոչ, կարդալը ու աղոթելը սա այդ կերակուրն ա, որ դու ուտում ես, որպեսզի զորանաս, որպեսի դուրը չբացես, որպեսի ցանկությունները սկսի աշխատել, գիտեք Հովսեփ անունով մի տղա կար, ի տարբերություն Սամսոնի, Հովսեփին էլ գայթակղեց սատանան, Հովսեփին էլ ուզեցավ իրա տիրոջ, պատկերացնում եք տիրոջ կինը, ում տանը ինքը աշխատում էր, երեկոյան եկավ, մտավ կամ կանչեց կամ իրար հետ հանդիպեցին, և սկսեց համվել, ինքը ստրուկ էր, ինքը տարիներով կին չէր տեսել, Եվ երբ որ դու միշտ ավելի մանրանում ես, տեսնում ես, եւ ով էր էդի ուղակի մի հատ ստրկու հիչեր, իր տիրոջ, իր տիկինն էր, որ ինքը թագավորի պես կապրեր այդտեղը, մենակ թե գաղտնի աներ, բայց ինքը փախավ այդտեղից, ինքը զորավոր մարդ էր, Հովսեփը հզոր տղա էր,
Ով որ մեղքից փախնում է, ինքը հզոր տղա է, որտեղ ինքը միշտ կերակրվում էր Տիրոջով, ինքը միշտ Աստծո հետ էր, բանտում էր, Աստծո հետ էր, ինքը երբեք չէր ասում, ինչի իմ կյանքում սենց եղա, ինչի իմ կյանքում սենց եղա, ինքը գիտեր, որ Տերը իրա հետ է, ինչ էլ ուզում է լինի, ես միևնույնը մեղք չեմ գործի, ինչ էլ ուզում է լինի, և փախավ այդ կնոջից, բանտը կցեցին դրա համար. Բայց ինքը բանտում նստած էր, միևնույն է, մինչև վերջ գնաց, Հոսեպը հզոր տղա էր։ Գիտեք, Աստծո խոսքում գրված է Երանիի սրտով մաքուրներին, որտեղ նրանք Աստծուն կտեսնեն։ Սամսոնին իր մեղքի համար բռնեցին փղշտած, վերջին ինքը սիրտը բացեց, կիսվեց, այս է, տիպը սիրահարվել էր ինքը, լսի, ինչի ես Աստծո ասածը, ինչի ես քո ուժի զորությունը, ինչի ես տալիս ուրիշներին։ Եվ գիտեք ինչ արեցին փղշտածները, աչքերը հանեցին, և ինքը Աստծուն չտեսավ։ Երանի սրտով մաքուրներին, նրանք Տիրոջը կտեսնեն, սրտով մաքուրները դրանք զորավոր մարդիկ են, և իզուր չի գրած, որ աչքերը հանեցին, որ ինքը չտեսնի էլ Աստծուն։ Հետո վերջում խնդրեց, մի անգամ ինձ ուժ տուր, զորություն տուր, մեկ ջարդ եմ սրանցել, մի անգամ ինձ հնարավորություն, և Աստված տվեց, և ինքն էլ հետը գնաց։ Լսեք, ես ձեզ մի բան ասել այսօր, մի գուցե իմ ծննդյան օրը դու մտածում ես այսօր ինչ եմ կարոզելու, այսօր երևի շնորհքից եմ կարոզելու, իմ ծննդյան օրը քեզ ուր նվեր տամ, ես ինքը, շնորհակալություն հայտել քո շնորհավորանքի համար, ես քեզ մի բան եմ ուզում ասեմ, մեղքից հեռու մնա, մեղքից հեռու մնա, ինքը եկել է որպեսի քանդի, մի մեղքը կարա քանդի մարդու ամբողջ կյանքը, մի հատ Դալիլա էր էլի, դե ինչ աղջիկա էլի, հզոր տղա եմ, Ադամն էլ էր հզոր։ Եվ ես նում քեզ մի բան էլ հիշացնեմ, ով է հիշում մեկին մի հատ հարցուկի, որը որ Աստծո խոսքն էր ասում, ձայնն էր ասում, նրան ունը Բաղամ էր։ Բաղամի մասին դու կարող եք կարդալ Թվոց գրքում, Հեսուի գրքում արդեն սպանում են Բաղամին։ Մեկը, որը որ, գիտեք, Իսրայել եկավ բանակ տվեց, ինչ որ միտեղ էդ գրված այդ Երիքովի առաջը, բանակ տվեց Իսրայելի ժողովուրդը միլիոնավոր, և այդ թագավորը Բաղակ անունով, մտածեց, ոնց անեմ ես Իսրայելին, որտև եթե ես Իսրայելին չկանգնացնեմ, եթե Իսրայելին չկոտորեմ, Իսրայելն է, գրված է, որ ուղղակի սրբելու է, սրբելով գալու է, գրված է, ոնց որ լիզում է այդ արտը, այդ հանդը, ոնց որ լիզում են, այդ կովերը լիզում են, այդ գնում են ուտելով, այդ ենց հանելու մեզի, ոնց անենք, գիտեք, և Բաղակը գիտեր, որ ուժը ու զորությունը Իսրայելի, դա հոգևոր աշխարում է, ոչ թե ֆիզիկական, Իսրայելի բանակի կամ ժողովրդի ուժը հոգևոր աշխարում էր, Աստծո ձեռքերի մեջ էր, ոչ թե իրանց ֆիզիկականը, և ինքը գիտեր դա, և Բաղամին կանչել տվեց, և ասեց, ուզում եմ, որ դու անիծես ես ժողովրդին, այսինքն հոգևոր աշխարում ակտ անես, անիծես իրանց, և այդ ժամանակ մենք իրանց կհաղթենք, եթե դու իրանց չանիծես, մենք չենք հաղթի իրանց, և Բաղամը սկզբից չէ, հետո համաձայնվեց, ինչևից է դու կարող եք կարդալ այդ նյուանսները, մի խոսքով սկզբից ասում է, չէ, հետո իշխաններ են ուղարկում, հետո այդ փող այդ նախարարներին են ուղարկում սկզբից, հետո նախարարներին է ուղարկում Բաղակը, բա էսի չէ, հետո ասում է, կտեսնեմ, մտնեմ Տերի ինչ ասում, բա քեզ փող կտանք, և այլ, և այլ, մի խոսքով Տեր ասում է, գնա, այնտեղ էշն է խոսում, բան լսել եք շատ այդ պատմությունը, Տեր ասում է, գնա, ինչ կասեմ, ենի կասես, և գիտեք, ինքը գնում է ու նայում է այդ ժողովրդին, և նայում այդ ժողովրդին, և սկսում է օրհնել այդ ժողովրդին։ Եվ գիտեք ինչ ասում, ես երեք այս տողերը հանեցի Թվոց 23 գլխի 9-ը, 21-ից 23-ը, որտև ապարաժների գլխից տեսնում եմ, Բաղամն ասում, եկելա որ անիցի, Տերն ասում է, կգնաս, ես ինչ կասեմ, մետ էլ կասես, հիմա ես մի անկյունից նայում է, և ասում է, ապարաժների գլխից տեսնում եմ Իսրայելին, և բլուրներից նայում եմ Իսրայելին, ահա այս ժողովուրդը առանձին պետի բնակվի, այսինքն այս ժողովուրդը սուրբ է իմ համար, Տերը ասում է, և ազգերի հետ պետի չհաշվի, չխառնվի կամ, Հակոբի վրա, ուշադիր, անօրենություն չգտնվեց, այս ժողովուրդի վրա անօրենություն չգտնվեց, ոչ էլ անզգամություն տեսավ Իսրայելի վրա,
Նրա Աստվածը իր հետ է։ Եվ նրա մեջ թագավորների ցնծության ձայն կա։ Ինչի՞ Բաղամի անեծքը, ինչի՞ չի կարող կպնել Իսրայելին, որտեղ Իսրայելի մեջ մեղք չկար։ Ինչի՞ է կպնում մեղքը մարդկանց։ Տեսնում եք, որ երբ որ մեկը մեղքի մեջ է, հա կպնում է իրան մեղք։ Մի մեղքից դուրս է գալիս, մտնում է այն մեղքի մեջ, այն մեղքից ուզում է դուրս գա, չհասած այն մի մեղքի վրա։ Ոնց որ մարդը, որ իմունիտետ չունի, ինչ հիվանդություն կա, կպնում է իրան։ Որտեղ իմունիտետը թույլ է, որովհետև ճիշտ չի սնվում։ Սնունդը շատ կարևոր է, շատ կարևոր է ինչ քարոզներ ես լսում, շատ կարևոր է ինչ ուսուցումներ ես լսում։ Բավական է կրոնավոր սահմանափակ կերակուր ուտելը, պետք է ընդլայնել, հերիկա մակարոն ուտելը, հերիկա կարտոֆիլ ուտելը, լսեք, հերիկա քյաբաբ ուտելը, հերիկա, գիտեք, քյաբաբը կրոնավոր ուտելիք է, խորովածը կրոնավոր ուտելիք է, ուրիշ բաներ էլ կա ուտելու, հերիկա այդ խոհանոցից, գիտեք, իսկ ի նկատի ունեմ սահմանափակ ուտելիքներ, ավելի լավ ուտելիքներ կա, ավոկադոյի մեջ ավելի շատ քեզ անհրաժեշտ վիտամիններ կան, քան թե ուրիշ բաների մեջ։ Դու պետք է իմանաս ինչ ես ուտում, նույնն էլ հոգևոր աշխարհում։ Դու պետք է իմանաս ինչից ես սնվում, որն է քեզ իմունիտետ տալիս, ինչ խոսն է քեզ զորություն տալիս։ Ամեն, եւ դու զգում ես, որ ես լսեցի ես խոսքը, իմ մեջ որոշում եղավ, իմ մեջ զորություն եկավ, տիրոջ ներկայություն եկավ։ Լսեք, բավական է սնվել կրոնավոր բաներից։ Այդ ուտելիքը քեզ պետք է զորացնի, այդ ուտելիքը պետք է որոշման բերի քեզ։ Հալելույա։ Եվ ամենալավը ուրիշի ձեռից ուտելը չի, ամենալավը տնական ուտելիքն է, դու սարքի քեզ։ Ես ինչքան կտամ, շապատը մեկ ես մի բան կտամ, էտի կտամ ես, հիմա չգիտեմ, քո դուրը կգա, թե չէ, սա մի ռեստորան է, Նոր Սերունդը մի ռեստորան է, չգիտեմ, քո դուրը կգա ես ուտելիքը, թե չէ, ես չգիտեմ դա, սա է այս մեր մենյուն, բայց քո սիրած ուտելիքը դու ինքդ վերցու կեր, ահա քեզ Աստվածաշունչը, ահա քեզ ամեն մատերիալ կա, ահա քեզ ամեն վիտամին կա, կեր լցվի, որպեսզի մեղքից հեռու մնաս, որ քո երեխեքը օրհնված լինեն։ Հալելույա։ Մեղքը թույլ մարդկանց գործ է, մեղք գործելը ամեն մեկը կարողանի։ Գիտեք, գրած է, Աստված է Եգիպտոսից նրանց հանող այդ ժողովրդին, մի եղ ջուրի պես զորություն ունի այդ Իսրայելը, այսինքն այդ ժողովուրդը, դրա համար Հակոբի դեմ կախարդություն չի լինի և Իսրայելի դեմ դյութություն, չի լինի կախարդություն, բաղամ չես կարա անես, որովհետև ես մարդիկ մաքուր են, որովհետև ես մարդիկ սուրբ են, եւ երբ որ մարդիկ կարդում են հինգը տական, ասում են, ինչի Աստված ես դաժան վերաբերվեց մեղ գոցող մարդկանց հետ, որովհետև այդ մեղքը մտնելու էր հետո Իսրայել ու կոտոր էր ամբողջ Իսրայելը։ Ասի քո մեղքից կախված է քո երեխեքը, քո մեղքից են կախված, քո սրբությունից են կախված, քո սրբությունից կախված է իրենց ապագան, որտեղ հազար սերունդ օրհնվելու է։ Եթե դու արդար ես, արդարությունը դա ապրելակերպ չի, արդարությունը դա զորության մանիֆեստացիա է։ Երբ որ մարդը զորավոր է իր կյանքով ցույց է տալիս, ասում է ես արդար եմ, որտեղ Աստծո աթոռի տակից արդարության գետեր է գնում, իր աթոռը հիմնված է արդարության վրա, դրա համար Աստված Աստված, որտեղ ինքը սուրբ է, որտեղ ինքը զորավոր է, ոչ մեկ չի կարա Աստծուն կախարդի։ Ամբողջ աշխարհի կախարդները սատանայի գլխավորությամբ չեն կարող Աստծուն կախարդել, որտեղ Հիսուս ասեց. գալիս է այս աշխարհի իշխանը եւ ին վրա ոչ մի բան չունի։ Դուրը ծեցում են, ասում են, մարդ չկա քո համար ստեղ, հաջողություն։ Տեսել եք այն անեկդոտը, որ դուրը ծեցում են, ասում են, ասման ներսից, ասում են, ինչ եք ու ինչ ես ուզում, ասում է, ուզում եմ խոսամ հետը, ասում է, տեղ քանի հոգի եք, ասում է, երկու հոգի եք, ասում է, դե իրար հետ խոսացեք։ Ո՞տ, այս է ամբողջ պատասխանը սատանայի ամբողջ, ինչ խոսակցություն, ես իր հետ խոսելու բան չունեմ, ես տիրոջ հետ խոսալու բան ունեմ։
Լսե Իսրայելի վրա կախարդություն չի գնա։ Դուք ասես իսկ ես որ ես վերստին ծված եմ, ինձ վրա կարա կախարդություն գա։ Լսե միգուցե կախարդություն չկա, դու քո ոտով, քո իսկ քո իսկ ցանկությունները որ հրապուրանքներով ես մտնում ընդեղ։ Սրանով չի վերջանում Բաղամի պատմությունը։ Եկ Բաղամը եւ գրված է Բաղամը եւ Բաղակը գնացին ու այդ 23-րդ գլխում ու ամեն մեկ իրանց տունը գնաց։ Իբրտե պրծավ։ Ոչ, չի վերջանում։ Հայտնության գրքում հիշում եք Բաղամի համար ասում այի Բաղամի պես որ մեղքի սովորացրեց։ Հետո ի՞նչ ալնում, գիտեք ի՞նչ ան։ Սրանք նստում են Բաղամն ու Բաղակը մտածում են, ասում են լավ չկարողացանք, սրանք սուրբ են, էս պահին սուրբ են։ Ի՞նչ անենք, որպեսզի մենք էս ժողովրդի գլուխը ուտենք։ Եվ գիտեք ի՞նչ մտածեցին։ Բռնեցին աղջիկների, այլ ազգի, ինքնատուն ենք ոչ հավատքի մեջի, հեթանոսական աղջիկների սովորացրեցին եւ ուղարկեցին Իսրայելի բանակը։ Եվ այս աղջիկները ոչ շատ երկար ժամանակում սկսեցին փչացնել Իսրայելին։ Լսեք Սատանայի գործելակերպը։ Ոչ մի կերպ չի կարողանում Սատանան։ Սատանային Իսրայելը պետք է մեղավոր ձևով։ Սատանային դու պետք ես ոչ թե ես պետք է ոչ թե որպես Տիգրան, ընդամենը Տիգրանը, ոչ, ես իրան պետք է մեղավոր Տիգրան։ Ինքը իմ կարիքը չունի, եթե ես արդար եմ։ Ինքը վախենում է, եթե ես արդար եմ։ Ինքը չի կարա ոչ մի բան անի, եթե դու արդար ես։ Բայց եթե ինքը ուզում է մի բան անի, ինքը մեղքն է բերում։ Երբ որ մեղքը մոտենում է, պետք է հաստատ իմանալ, ինչի է եկեք քանդի իմ կյանքը։ Որտեղ է ուզում ինձ քցի։ Որտեղ է ուզում ինձ քանդի։ Իմ երեխեքին է ուզում քանդի։ Այդտենց նայեք մեղքին, մեղքի վարձքը մահնա։ Ամբողջ պատմություն Աստված սերը սպանեց մեղքը, մեղքը սպանեց այդ սիրո գիրքը, սկզբից սերը, Աստված ստեղծեց աշխարը, սիրեց, այնպես սիրեց Ադամին, Եվային, եւ նայում եք իրենց ռոմանտիկ կյանքը, եդեմական պարտեզը, եւ մեղքը քանդեց այս կյանքը։ Լսեք, մարդը դեռ չի կարողանում հասկանալ, որ մեղքն է պատճառը իր կյանքի այդ դժբախտության։ Ուրիշ ոչ մի բանը պատճառը չի, մեղքն է պատճառը։ Հեռու մնա մեղքից։ Հեռու մնա մեղքից։ Զգայունեղի մեղքի նկատմամբ մոտեցիր տիրոջը, տիրոջ խոսքը։ Դուք ասես ես ուժ չունեմ, ես հասկանում եմ, արդեն Սամսոնն էլ ուժ չուներ, արդեն ուշ էր, Դալիլան խորն էր մտել Սամսոնի սրտի մեջ, բայց այսօր դու ունես առավելություն։ Քեզ ընդամենը պետք է գալ տիրոջ առաջ, ընգնել եւ ասել՝ Տեր, ես ուժ չունեմ, չեմ կարողանում մեղքի դեմ պայքարեմ։ Ես այսօր ուզում եմ ուժ ունենալ եւ Տերը քեզ կասի՝ վերցրու խոսքը։ Սկսի կարդալ։ Լսեք, ես ձեզ մի վկայություն անեմ, շատ կարեւոր իմ կյանքի համար։ Երբ որ ես ապաշխարեցի, միգուցե ոմանք պատմել եմ այս պատմությունը։ Երբ որ ես ապաշխարեցի ու Սուրբ Հոգին արդեն իմ վրա էր, եթե որ ես զգում էի տիրոջ ներկայություն, ես որոշել եմ իմ կյանքը տալ տիրոջը, բայց ես ունեի երկու խումբ ընկերներ, որոնք որ ինձ շատ մոտիկ էին, երկու տարբեր խմբերի, իրենք իրեր չէին ճանաչում, այտենց մոտիկից, բայց ես երկու այդ խմբին էլ սիրում էի, իմ երկու ընկերներն էին, նո երկու խմբի ընկերներն էին, բոլորին սիրում էի։ Եվ ես հարցրեցի իմ առաջնորդին, հոգևոր այն ժամանակվա, ասեցի, ինչ անեմ ես, այս մի ընկերներս ինձ ուզում են, որ իրենց հետ ընկերություն անեմ, այն մի ընկերներս էլ ուզում են, որ ես իրենց հետ ընկերություն անեմ, որովհետև հարց էին դրել, կամ ընդեղ պտիր, որովհետև մեջը բիզնես կար։ Ասեց, դու աղոթի, Տերը քեզ կասի։ Եվ ես գիշերը քնելուց առաջ սիրտս բացեցի տիրոջ առաջ, ասեցի, Տեր, ես քեզ խնդրում եմ ինձ պատասխանի, պատասխան տուր, ես ինչ անեմ, հիմա ես ընկերներս էլ են խանդում, նրանք էլ են խանդում, նրանք էլ են հարց դրել, կամ մեր հետ ես բիզնես անում, կամ նրա հետ ես անում, ես ինչ անեմ, որտեղ գնամ, որն է ճիշտը, ստեղ թե ստեղ։ Ես այդքանը գիտեի, կամ ստեղ, կամ ընդեղ, եւ ես քնեցի։ Եվ ես հիշում եմ, այսօրվա պես հիշում եմ այդ պատկերը, որ ես նստած էի մի աթոռի վրա, գիտեք ոնց, այդ իշավուտուկ աթոռներ կան, չէ՞, որ երևում է դիտի մենակ տխրության տանն են դնում, էլի, տենց բերում են։ Եվ այդ աթոռների վրա նստած էի մենակը, եւ տխրության տուն էր, այնտեղ ոչ մեկ չկար, դրված բան ինչ-որ մահացած որ էր, բայց զգացում եմ, որ դա տխրության տուն է։ Գիտեք, տխրության տունը ըստ Աստվածաշնչի դա իմաստության տուն է։ Որտեվ տխրության տուն, երբ որ գնում ես, գրածը քու վերջն ես տեսնում, իսկ դա իմաստության տուն է։ Քեֆերի մեջ, տաշիտուշիների մեջ իմաստություն չկա։
Եվ ես մեկ էլ մի հատ կին եկավ, նստեց իմ կողքը, ասեց ինձ Տերն ա ուղարկել, ինքն էլ էր հակած, այտենց մի քիչ մուգ շոր է, նստեց կողքս, ասեց ինձ Տերն ա ուղարկել, ես միանգամից ասի, իսկ ինչ ասեց Տերը, ասեց ինձ ուղարկել ա, որ ես պատասխանը տամ քեզ, ինչ որ դու իրան հարցրել ես, ասեց հիմա ես ինչ անեմ, ում մոտ գնամ իրան, ասեց Տերը ասեց, որ դու իր խոսքը կարդաս, ես նոր էի ապաշխարել, ես կի գիրք էլ չունեի, իր խոսքը կարդա, եւ ես այդ իմ առաջնորդին սենց, նու ռուսերենով ասա նաստավնիկ, այդ հոգեբարձուին, հա, իրան ասեցի, որ սենց ես ինձ ասելա, այդ կինը ինձ ասեց, որ ես Աստու խոսքը կարդամ, ասես Տերը քեզ բան ա ուզում ասի, որ հիմա եթե ասի, եթե ասեր քեզ, դու չէիր հասկանա, եթե ինքը քեզ ասեր, ստեղ կամ ընդեղ կամ ոչ ստեղ, ոչ էլ ընդեղ, գիտեք, դու ավել լավ ա իր խոսքը կարդա, երբ որ ես սկսեցի Աստուն մոտենալ, եվ ես հասկացա, որ ես լրիվ ուրիշ ընկերներ ունեմ, ուրիշ ընտանիք ունեմ, եւ Աստու նպատակը չի, որ ես ինչ-որ ես մի ընտանիքի հետ լինեմ կամ են մյուս ընկերներից հետ լինեմ, Աստված ինձ ուզում ա նոր ընկերներ տա, եւ ինքը չէր կարողանա ինձ ասել, էն էլ իմ կամքը չի, թող իրանց, այդ մենք ենք դենց ասում, ընկերների թող, սրան թող, ուրիշ բան չունենք ասել, մենք ժամանակ էլ չունենք, ոչ էլ այդքան հավես ունենք, էլի նստենք մարդու սրտի մեջ, չենք էլ կարա աշխատենք, բայց Տերը աշխատում ա մեր սրտերի մեջ, եւ ես, երբ որ սկսեցի Աստու խոսքը կարդալ, ես հասկացա, մի անգամ Իսուսը ասեց, մայրս ու եղբայրներս նրանք են, ովքեր Աստու խոսքը լսում են ու կատարում են, մի հատ թել կտրվեց սրտիդ մեջ, հետո երբ որ խոսում է իսկական ընկերության մասին առակած գրքի մեջ, դու հասկանում ես, եւ շատ բաներ ա Տերը խոսում, եւ երբ որ դու սնվում ես Աստծո խոսքով, Աստված խոսում ա քո հետ, քեզ ուրիշի սնունդը պետ չի, շատ անգամ մարդիկ վազում են ուրիշ տեղեր քարոզներ լսելու, որտեղ իրանք չեն սնվում, չսովոր չեն սնվելու, եւ ես ձեզ մի բան ասեմ, այն մարդիկ, ովքեր իրենք չեն սնվում Աստծո խոսքից, շատ ավելի քննադատ են ուրիշների խոսքի նկատմամբ, քան թե նրանք, ովքեր իրենք սնվում են Աստծո խոսքից, միշտ պոզու պոչ են կպցուն, բայց որ իրենց հարցնես Ա ու Բ չգիտեն։ Հալելույա, հալելույա, ես էսօր ուզում եմ քեզ ասել, գիտեք ինչ է գրած, ամբարիշտը փախչում առանց մեկի հալածելու, բայց արդարները առյուծի պես ապահով են, գիտեք ինչ նշանակում ապահով են, իրանք չեն փախնում, Իրենք ամբարիշտը փախչում է, որտեղ գիտեք ինքը հակառակվում է, ինքը գիտեք ինչի է փախնում, որտեղ ինքը հակառակվում է, ինքը միշտ փախնողի դերում է, իսկ արդարը ինքը պարկած է իր տեղը, հələ փորձի մի հատ առյուծին մոտենաս, ինքը հանգիստ, ինքը չի էլ հակառակվում քեզ, ինքը իր տեղն է, արդարը ինքը ապահով է, արդարը վստահ է, արդարը չի փախնում, արդարը ինքը միշտ հաղթում է։ Ես այսօր Տերը մեզ ուզում եմ նորից մի անգամ ևս ասել, ուժ հավաքի, զորություն հավաքի, ինքդ քո հացը վաստակի, մանանան դու պետք է գնայիր հավաքեիր, դու քո ձեռով պետք է գնայիր մանանան ամեն օր հավաքեիր, հիշում եք մանանան, դու պետք է հավաքեիր, եվ դու պետք է սնվես Աստծո խոսքից, վերցու գիրքդ, ես թող այս տարի, այս 2024 թվականը ռեստարտի տարի լինի քո համար, ասեք, եթե ուզում ես լավ օրեր տեսնել, ուրախ լինել, եթե ուզում ես Աստծո բոլոր խոստումները քո կյանքի մեջ կատարվի, ես քեզ ընդամենը մի բան ասեմ, հիշի, Աստծո խոստումները վերաբերվում են արդարներին, դուք ասես, որ արդարներին են, որ արդարացված են, ովքեր գործերով են արդար, ես քեզ ուղղակի մի բան ասեմ, բոլոր խոստումները արդարների համար են, մեղ գործող մարդկանց համար խոստում չկա, որտեղ մեղքը ինքը իր խոստումը ունի, նա էլ ա խոստում տվել, մեղքը իր խոստումը ունի, մեղքն էլ ասում է, եթե դու մեղ գործես, ես քեզ հեղինակություն տամ, ընկերներդ քեզ կհարգեն, այս աշխարհը քեզ կհարգի, ըստեղ դու հեղինակավոր կլես, բայց Աստծո երեսը չես տենա, իսկ Աստված ասում է, եթե դու սուրբ լինես, եթե դու արդարության մեջ քայլես, աշխարհը քեզ չի սիրի, աշխարհը քեզ չի հարգի, բայց դու իմ երեսը կտեսնես, եւ ես ու դու պիտի որոշենք այսօր, ո՞ւմ երեսն ենք ուզում տեսնել, կյանքի երեսը, թե մահվան երեսը,
ես Աստծո երեսն եմ ուզում տեսնեմ, ես ուզում եմ իր զորությունը տեսնեմ, ես ուզում եմ ինքս ես խոսքը կարդամ և ինքս լցվեմ ես խոսքով և դուրս գամ ասեմ, ես առյուծի պես արդար եմ, ես գիտեմ ավարը իմ, և իմ ավարը չեմ տա ոչ ոքի, հալելույա, ես չեմ ուզում, որ Գարիկը իմ փոխարեն ծամի դնի բերանիս մեջ, թող Գարիկ իր հայտություններով կիսվի իմ հետ, դու էլ քո հայտություններով կիսվի, դու քո հայտություններով կիսվի, բայց դու պետք է ունենաս հայտություն Տիրոջից, դու պետք է խոսք ունենաս, դու պետք է կերակուր ունենաս 10 ուրիշներին, ինչ ունես այսօր դու, էսա կամ ամբողջ խնդիրը, ոչ թե ես քարոզիչ եմ, ուսուցիչ եմ դրա համար, ոչ, մինչև ուսուցիչ լինելն եմ ես սնվե, ես կերել եմ ամեն օր, իմ ուտելիքը հետի ա եղել, ես չեմ ուզեցել մեղ գործեմ, ես ոչ մեկի հետ մեղքի մասին չեմ խոսել, ես չեմ ուզեցել խապեմ որևից է մեկի անգամ։ Ես վերջերս ինձ առաջարկ արեցին, եթե ես մի հատ փոքր բանի մեջ խապեի, 10,000 դոլարանոց ավտոտնակը, որ ես իմ ավտոն դուրսնականում, 5,000-ով իմն էր լինելու։ Եվ էդ էլ հարցեր կտային, գումարը կտայի, թե հնարավոր էր, որ չտայի։ Ես ուղղակի ասեցի, ես սխալ հասցեով եկեք է, ես չեմ կարա սուտ ասեմ, և չեմ էլ ուզում, ես թքած ունեմ ամեն ինչի վրա, թող իմ ավտոն անձրևի տակ կանգնի, բարձի խնդիր չկա։ Ամեն, ախպերներից մեկը մետ գարաժ կտա ոնց էլ ինձ, ով ա ուզում ինձ գարաժ տա, որտև գրացա եթե երկու հատ ունես, մեկը տուր, իմա դու ունես երկու հատ գարաժ, չունես, որտև եթե ասես հա, ուրեմ երկու հատ կունենաս, կա տակ, հեսա նորից կգա անդեղից, ասեց, ինձ գարաժ տվեք, բան, գիտեք էքսպերտներ կան, ռեալ եմ ասում ձեզ, նստած էքսպերտների խումբա, նստած, ահում, ինքն ես ասեց, դդդդմ գրում են, ես ասեց, ես քարոզի մեջ ես բարը օգտագործեց, ես քարոզի մեջ ես բարը, լսեք, քարոզը ինքը ունի իր ընդհանուր մտնոլորտը, ինչ ա ուզում ես մարդ ասի դրանով, խոսքեր հետևից կարչել պետ չի, եկեք հոգու մարդ լինենք, ամեն, տուր նրա մեծ փառք, մեծ Հիսուսին, փառք Տիրոջը, Սուրբ եղեք, ինչպես ես սուրբ եմ, հալելույա գրված ա, Սուրբ եղեք, օրհնված եղեք, ոչ մի անեծք չի կպնի քեզի, հիստո քրիստոնյաները անեծք կա չկա, լսի, Սուրբ եղի և կա չկա քո գործը չի, կա չկա թող քեզ ընդհանրապես չէ հետաքրի, որտև դու սրբության մեջ ես, Իսրայելի վրա չի կարա անեծքը գործի, որտև նրա վրա մեղք չկա, այս ա իրականը, եկեք ոտքի կանենք, Սամվել ջան, խնդրում եմ արեք, եկեք մի հատ փառաբանենք Տիրոջը սրա համար։ Եվ այսօր մեզ մոտ կարծեմ տասանորդների, նայն է դու ես հավաքելու այսօր տասանորդները, հա, նայն են մեր տասանորդներն ու զոհաբերություններն հավաք, այսօր երկրորդ կիրակինը, ինչքան լավ ա, որ սրբության վրա ենք էտի անելու, ինչքան լավ ա, որ ասում ես տեր շնորհակալ եմ, ես զոհ ունեմ, ես ինչ-որ մի պարտք ունեմ տալու տասանորդի տեսքով, ես իմ պարտքն ա, բայց ինչքան շնորհակալ եմ տեր, ինչքան շնորհակալ եմ այդ զորության համար, դու զորություն ունես, միգուցե Սամսոնը այդ զորությունը չուներ, ինչ որ դու այսօր հոգով ունես, միգուցե ինքը չէր կարողանում ժամանակին ասելուց, ժամանակին մեղքին չեչ ասելուց հետո էլ չէր կարողանում մեղքը մերժել, բայց եթե դու այսօր անգամ մեղքի մեջ ես, լսի, ինչ որ մեկը մեղքի մեջ է, ինչ որ մեկը լսում է, ինչ որ մեկը էստեղ է մեղքի մեջ է, թող ոչ մեկ չմտածի, որ դա, գիտեք, իմ մասին չի խոսքը, ուշադիր եղին, նա իմ մեղքը փոքր բան կարա լինի, բայց ինքը որ ներս է մտնում, ինքը հղիանում է, սերմը փոքր բան է, բայց հետո երբ որ ծնվում է երեխան, արդեն ինքը մեծ է, մեղքի փոքրը չի լինում, մեղքի վնասը նույնն է, ցանկացած մեղքի վերջը ինքը դժբախտությունն է, ինքը փոքր է թե մեծ է, դա չի էականը, ինքը հղիանում է, ինքը մեծանում է, սկզբից ինքը փոքր է, եկեք այսօր ոչ ասենք, այսօր լավոր է, որ դու ոչ ասես, լավոր է, որ հասկանաս, որ մեղք չգործել է, ինքը թուլություն չի, մեղք չգործել է, ինքը զորություն է, և այդ զորությունը գալիս Աստծո խոսքը կարդալուց, հոգու մեջ լինելուց, ավետարանը վկայելուց, գիտեք, ավետարանը քարոզելուց ավելի մեծ զորություն չկա, երբ որ դու գրացա Պողոս Առաքյալս, մեր որ ավետարան ես քարոզում, դա զորություն է իմ համար, ամեն հավատացողի համար ավետարանի քարոշչությունը զորություն է, ուզում ես զորավոր լինես ավելի, սկսի վկայել, սկսի խոսել Հիսուսի մասին, քեզ սկսեն ընդդիմանալ, Աստված քեզ ուժ կտա,
քեզ կսկսեն ինչ-որ մի ժպտալ քո վրա, Աստված քեզ ուշ կտա, որ դու, եւ դու ուժեղ կլինես։ Հալելույա։ Շնորհակալ ենք քեզանից Տեր, եկեք աղոթենք, եկեք որոշում կայացնենք, թող 2024 թվականը լինի ռեստարտի տարի, նորից սկսի, նորից որոշում կայացրու, գիրքդ հանի, եւ սկսի ծրագիր դնել, ոնց ես կարդալու գիրքը, ամեն օր սկսի կարդալ, զորացի, մեզ օրեր են սպասում, չգիտենք ոնց, բայց արդարները իրենք ես երկիրը ժառանգելու են, արդարները ես երկիրն են ժառանգելու, հենց ես երկիրն են ժառանգելու, հալելույա, փառք Տիրոջը սրա համար, հալելույա, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, երկնային Հայր, մենք մեծարում ենք քեզ, շնորհակալ ենք քեզանից քո խոսքի համար, շնորհակալ ենք քեզանից Հիսուս Քրիստոսի թափած արյան համար, որի շնորհիվ մենք ունենք այդ առավելությունը, որի շնորհիվ մենք ունենք այսօր մեծ, մեծ, մեծ առավելություն, որպեսզի մենք սուրբ քայլենք, որպեսզի մենք արդարության մեջ լինենք, որպեսզի մենք մեղ չգործենք, թող ամբարիչները փախչեն,